Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն աշխատանքային այցով ժամանել էր Հայաստան։ Կառավարությունում տեղի ունեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրակլի Կոբախիձեի առանձնազրույցը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը շնորհակալություն հայտնեց Իրակլի Կոբախիձեին Երևանում կայանալիք Հայաստանի եւ Վրաստանի ֆուտբոլի ազգային հավաքականների հանդիպմանը ներկա գտնվելու հրավերն ընդունելու համար։ Երկու երկրների վարչապետները համոզմունք հայտնեցին, որ մրցավեճը մեծ հետաքրքրություն է առաջացրել երկրպագուների շրջանում եւ նշել, որ նման խաղերը նպաստում են հայ եւ վրաց ժողովուրդների բազմադարյա կապերի հետագա ամրապնդմանը։ Առանձնազրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց նաեւ Հայաստան-Վրաստան հարաբերությունների օրակարգային հարցերին։ Վարչապետ Փաշինյանն Իրակլի Կոբախիձեին տեղեկացրեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի տեքստի համաձայնեցման եւ նախագծի տեքստի համաձայնեցման շուրջ բանակցությունների ավարտի մասին։